Armenia Production-ը ներկայացնում է. Նա գալիս է տարին մեկ անգամ. Նրան սպասում են հոգու թրթիռով. Նա շողում է 21 ընտրյալների ձեռքերում. Հայկական շոու բիզնեսի ամենահեղինակավոր ու ամենասպասված տարվա իրադարձությունը թե Սփյուռքում, թե հայրենիքում. Իրական արժեքներ, արժանի պարգևներ, բազմամիլիոնանոց լսարանի ճանաչում, շքեղ ու տոնական երեկո, մայրության ու գեղեցկության տոնին։ Ապրիլի 7-ին Armenia երաշտական 7-րդ մրցանակաբաշխություն։ Տեղեկությունների համար զանգահարել 507-20-20։